Հարցից կարող են պատասխանել թե Անդրեա Վիկտորինը, թե Պարոն Հովանիսյանը։ Կխնդրեի պատասխանեք, ինչպես գիտենք, հնգամյա պլանով տրված էր, որ Հայաստանին պետք է փոխանցվի 2.6 միլիարդ եվրո։ Կցանկանայի իմանալ մինչ այժմ որքանն է փոխանցվել եւ ինչի համար է փոխանցվել եւ այս տարի ինչքան է փոխանցվելու։ This is one of my favorite topics. I love to talk about the economic and investment plan. I start with the ծրագրեր տեղի ունեցան եւ այդ ամբողջ գումարը դա գրանտ չէր, մեկ մասն էր գրանտը, որը գրեթե ստացել ենք, մնացածը ինչպես դեսպան ասեց, դա խորախոսվում է ծրագրեր, վարկեր են տրվում այդ փոքր եւ միջին ձեռնարկատիրության, դա այդ ավտոբուսն է, դա այդ
Սյունիքում բազմաթիվ ծրագրեր եւ դա տեսնում ենք։ Դեռ շարունակվում են հաղորդակցության ոլորտում բանակցությունները, բայց նաեւ չմոռանանք ինչպիսի անբարենպաստ պայմաններ էր անցած տարի, թե Ուկրաինա հետ կապված, թե ընդհանուր ֆինանսների իրավիճակի եւ այդ պայմաններում շատ բարդ էր պահել ուշադրությունը Հայաստանի վրա եւ ապահովել, որպեսզի որևէ ծրագիր ընդհանրապես կատարվի։ Այդ առումով կարծում եմ դիվանագիտական նաեւ ջանքերի շնորհիվ հաջողվեց ապահովել։ Իհարկե միշտ կարելի է անել ավելին եւ աշխատանքները շարունակում են, ակտիվանում ենք, միանում ենք նոր ծրագրերին։ Այդ առումով հիմնականում այո, մենք ընթացքից գոհենք, իհարկե պետք է փորձենք ակտիվացնենք եւ դա ամեն մի հնարավորությամբ փորձում ենք անել։ Հիմնականում դեպքում եմ կարծիքով լարժեք արձագանքեց։ Շնորհակալ եմ։